Բարի ձեզ, սիրելի ժողովուրդ։ Ուզում եմ ձեզ խոսել հայոյանքի վնասների մասին եւ պատմել մի դեպք, թե ինչպես մի մարդ, ով որ սովորություն ուներ հայոյել իր տան բնակ անդամներին, ազգականներին, բարեկամներին ամեն ինչի մեջ, չէր կարողանում ներել մի մարդու, ով մի անգամ հայոյել էր իրեն։ Բայց մինչ այդ ուզում եմ շնորհավորել մեզ բոլորիս, որովհետեւ այսօր հայ առաքելական եկեղեցին տոնում եւ հիշատակում է մեր հայոց աբգար թագավորին, ով առաջի թագավորն էր աշխարհում, որ ընդունեց Քրիստոսին եւ ասեց, «Էս մարդը կամ Աստվածա, կամ Աստուծո որդին»։ Եվ ինքը անբուժելի հիվանդությամբ հիվանդ էր եւ խնդրեց Տեր Հիսուսին բժշկել իրեն եւ Տեր Հիսուսը բժշկություն ուղարկեց իրեն։ Տեսնում եք, սիրելի ժողովուրդ, մեր հայրերը ինչպիսի նախանձախնդիր հավատք են ունեցել Աստծո նկատմամբ, Տեր Հիսուս Քրիստոսի նկատմամբ, բայց մենք շատ ենք հեռացել մեր հայրերից, մեր Աստծուց եւ ապրում ենք, մարդիկ սիրում են իրար հայոյել, իրար հետեւից վատ խոսքեր ասել, ու գիտեք, շրջապատի մեջ, երբ որ մարդիկ կանգնած հայոյում են, մեզ այնց ոչ մեկը շատ հաճախ դիտողություններ չեն կանում, բայց այդ հայոյանքը գնում է տեղը հասնում, այն մարդը իմանում է դրա մասին, եւ դա սկսում է քանդել մեր հարաբերությունները, ու երբ որ մեր ազգական, ազգային, ընտանեական հարաբերությունները, ընկերական հարաբերությունները սկսում են թուլանալ ու քանդվել, թուլանում ու քանդվում է մեր պետությունը, մեր ազգային համայնքային կյանքը։ Ուրեմն մի մարդ կար, որ շատ էր սիրում հայոյանքով խոսել, հայոյում էր իր շուրջի գտնվող մարդկանց, հայոյում էր ամեն ինչի մեջ, եւ մի անգամ ինքը անբուժելի հիվանդությամբ հիվանդացավ։ Մահվան մահճում, երբ որ ինքը արդեն սկսել էր դարձի գալ եւ Աստծուն վկայել եւ սկսում էր աղոթքով ապրել, պարզվեց, որ կար մի մարդ, որին ինքը չէր ներել եւ չէր կարողանում ներել։ Եվ երբ որ իրեն հարցրին, ինչու՞ չես կարողանում այս մարդուն ներել, այս մարդն ասեց, որ ինքը ինձ մի անգամ հայոյել է։ Տեսնում եք, ինքը ամբողջ կյանքում բոլորին հայոյել է, բայց ինքը չի կարող ների մեկին, ում որ ինքը մի անգամ հայոյել էր։ Ճիշտ է, վերջում շատ դժվարությամբ, մահից ժամեր առաջ այս մարդը ներեց այդ մարդուն եւ խաղաղությամբ գնաց այս աշխարհից, բայց տեսնում եք, սիրելի ժողովուրդ, երբ որ դուք հայոյում եք մարդկանց, քանի հոգու եք հայոյում, դուք պատկերացնում եք, որ այդքան մարդ հնարավոր է, որ չկարողանա ձեզ ներել, եւ դուք այս աշխարհի կողմից գնաք շատ մարդկանց կողմից չներված ու շատ մարդկանց կողմից նույնիսկ անիծված։ Դա լավ չէ։ Խնդրում եմ, ինչքան հնարավոր է, փորձեք ձեր բերանը վարժեցնել օրհնության, հրաժարվեք հայոյանքով խոսելուց։ Դա տղամարդկություն չի, դա կայանալու ձև չի։ Տղեկի մեջ կանգնած եսիմ ու մասին հայոյանքով խոսելը կայանալու ձև չի ու դա տղամարդկություն չի, ու այդ տղեկից մեկը հաստատ անպայման խոսքը կհասցնեն ուրիշին։ Զսպեք ձեր լեզուն եւ ձեր լեզուն վարժեցրեք օրհնության, ասեք, օրհնյալ է Աստված, օրհնեք ձեր կնոջը, օրհնեք ձեր զավակներին, օրհնեք ձեր ծնողներին, օրհնեք ձեր ընկերներին, օրհնեք մեր երկիրը եւ օրհնեք Աստծուն, ում փառք հավիտյան Սավիտենից